Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր պատերազմի խառության լուսաբանման ինստիտուտի հայկական գրասենյակի եւ հանրային լրագրության ակումբի հետ համատեղ փետրվարի 9-ին մեդիակենտրոնի սրահում տեղի ունենա հանդիպում, լրագրողների հանդիպումը եվրոպական պատվիրակության, Հայաստանում եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկիի հետ։ Մեր թեման է ուրեմն ասուլիսի ՀՀ-ԵՄ հարաբերությունների նոր փուլ, խնդիրներ եւ հեռանկարներ։ Ինչպես գիտեք, ասմիսի ժամանակ տեղեկացնեմ, որ դե ուրեմն կապահովվի համաժամանակյա թարգմանություն եւ դուք հարգելի գործընկերների, ով չի վերցրել, կարող է վերցնել սարքերը եւ ուրեմն օգտվել եւ լսել թարգմանությունը։ Ինչպես գիտեք, ուրեմն 2013 թվականի սեպտեմբերի 3-ից հետո որոշակի անորոշություն մտավ Հայաստանի Եվրոպական Միության հարաբերությունների մեջ, երբ որ Վիլյուսյան գագաթնաժողովից ուրեմն առաջ Հայաստանը որոշեց միանալ, հայտարարեց իր ուրեմն մտադրությունը միանալ Եվրասիական Տնտեսական Միությանը։ Դրանից հետո անցավ որոշակի ժամանակ եւ Հայաստան Եվրոպական Միությունը վերսկսեցին, վերամեկնարկեցին քննարկումները, դրանից հետո արդեն դեկտեմբերի 7-ին անցած տարվա վերսկսեցին նաև բանակցությունները։ Հիմա մենք պարոն Դեսպանի հետ կփորձենք հասկանալ եւ պարզել, պարոն Դեսպանը կներկայացնի, թե ինչ փուլում ենք այսօր քննարկումները Հայաստան Եվրոպական Միություն, վերսկսվել են բանակցությունները եւ ինչ կարելի է սպասել այդ բանակցություններից։ Եվ եթե դեմ չեք, ես արդեն անցնեմ հարցերին, որ իմ հարցերից հետո արդեն հարգելի գործընկերներ կարող եք հարցել ուղղել նաեւ դուք։ Շնորհակալություն պարոն Դեսպան մեր հրավերը ընդունելու եւ ներկա գտնվելու համար, եւ թերևս առաջին հարցը։ Պարոն Դեսպան, վերամեկնարկեցին Հայաստան ԵՄ հարաբերությունների ուրեմն նոր իրավական բազայի շուրջ բանակցությունները դեկտեմբերի 7-ին, փետրվարի 15-ին արդեն սպասվում է հանդիպումը, նոր քննարկումները Հայաստան ԵՄ պատվիրակությունների առևտրի եւ ուրեմն ներդրումների վերաբերյալ բաժնի շուրջ, և հայկական կողմից հայտարարում են, որ վստահության ճգնաժամը այլևս հաղթահարված է Հայաստան ԵՄ հարաբերություններում։ Արդյոք դա այդպես է, և արդյոք հաշվի են առնվել անցյալի դասերը, պարոն Դեսպան, խնդրեմ։ Good morning, thank you. Thank you for Շնորհակալություն հյուրընկալության համար, շնորհակալություն հրավերի համար, ինձ համար շատ հաճելի այստեղ ներկա գտնվել եւ հնարավորություն ունենալ բաց եւ ուղիղ երկխոսության մեջ մտնել։ Կարելի ասել, որ Հայաստանի եւ Եվրոպական Միությունը մուտք են գործել, տեղակոխել են հարաբերությունների կարուսողական փուլ, Եվրոպական Միությունը դրական պոզիտիվ օրակարգ ունի, մենք միասին փորձում ենք մի նոր բան կերտել, կառուցել, նոր հարաբերությունների նոր մոդել ձևավորել, և ես շատ ուրախ եմ, որ քաղաքական երկխոսությունը Եվրոպական Միության և Հայաստանի միջև բավական լավ առաջ է գնում, զարգանում է։ Անցյալ տարի նախագահ Տուսկը այցելեց Հայաստան, այս տարի էլ ակնկալում ենք, որ բարձր ներկայացուցիչ Մոգերինին մոտ ապագայում կայցելի, այցելությունը կազդարարի Եվրոպական Միության մեծ պատրաստակամությունը ձևավորելու լավ արդյունավետ հարաբերություններ Հայաստանի հետ։ Անցյալ դեկտեմբերին շրջանակային նոր համաձայնագրի շուրջ բանակցությունները մեկնարկեցին Բրյուսելում, երկու կողմերը հրճակեցին, որ ցանկանում են բանակցությունները հնարավորինս շուտ արագորեն ավարտել, առաջին փուլը շատ լավ ոգով, բարեկամական ոգով, կառուցողական ոգով անցկացվեց, իհարկե բարդ հարցեր կան, մարտահրավերներ կան, բայց ես հուսով եմ, որ բանակցությունը կանցկացվի հարթ և ճանապարհի վերջին կհասնենք փոխադարձաբար ընդունելի լուծման։ Մենք էլ այժմ վերանայված
հարևանության նոր վերանայված քաղաքականության իրագործման փուլում ենք, այսինքն շրջանակային համազայնագրի փանացությունները պետք է ընկալել, դիտարկել հարևանության նոր քաղաքականության լայնված համատեքստը։ Հուսով ենք, որ շրջանակային նոր համազայնագրի ուղղությամբ առաջընթաց ունենալու զուգահեռ կսկսենք քննարկել գործընկերության առաջնայնությունները։ Քաղաքականապես պարտադիր մի փաստաթուղթ, որը կներառի պարփակի համագործակցության քաղաքական օրակարգը Եվրոպական Միության և Հայաստանի միջև։ Մենք բանակցություններում որպես Եվրոպական Միություն հետամուտ ենք այն ռազմավարական նպատակին, որ ցույց տանք, որ հնարավոր է լինել այլ ինտեգրման պրոյեկտի Եվրոասիական տնտեսական միության ՀԱՊԿ-ի հավաքական անդամության պայմանագրի կազմակերպության անդամ եւ միևնույն ժամանակ ֆեդերացիական հարաբերություններ ունենալ Եվրոպական Միության հետ։ Ինչպես գիտեք, Եվրոպական Միությունը խոշորագույն օտարերկրյա դոնորն է Հայաստանին։ Մենք 50 միլիոն եվրո ենք ծախսում իշահ Հայաստանի քաղաքացիների ամեն տարի։ Մենք արտաքին առևտրի խոշորագույն գործընկերն ենք և խոշորագույն ներդրողն ենք։ Մեր նպատակն է օրինակել Հայաստանին բարեկեցության կառուցման ճանկերում, կայունացման գործընթացում և երկրի արդիականացման գործում։ Հիմնական մեթոդը արդիականացվելու ճանքերին օժանդակելու, կայունության բարեկեցության ապահովման օժանդակության հիմնական մեթոդն է օգնել Հայաստանին ձևավորելու պատշաճ կառույցներ, ինստիտուտներ, օրենքներ և ժողովրդավարական պատշաճ մշակույթ։ Այսքանով բացման խոսքը կդադարեցնեմ և հիմա ձեր տրամադրության տակ եմ, կարող ենք հարցերի պատասխանել մասնորեն և անդրադառնալ որոշակի ձեզ ուղղակիորեն հետաքրքրող խնդիրներին։ Thank you, Mr. Ambassador, for the introductory remarks. Mr. Ambassador. Շնորհակալություն, պարոն դեսպան, ձեր խոսքի համար, մուտքի, ինչպես նաև ուրեմն ներկայացնելու համար նախնական ինչ փուլում են գտնվում Հայաստանի Եվրոպաբանակցությունները, Եվրոպական Միություն։ Պարոն դեսպան, սկսվել են բանակցությունները, հարցը հետևյալն է, հաշվի առնելով նաև նոր պայմանները, նոր իրողությունները, ինչպես դուք նշեցիք, Հայաստանը այլևս Եվրասիական տնտեսական միության անդամ է, ինչ խրթին հարդ, և դուք նշեցիք, որ հարցեր կան, պրոբլեմներ կան, ուրեմն մարտահրավերներ կան, որոնք դեռ արջևում են, այ ինչ խրթին հարցեր կան, որոնք կարող են դանդաղեցնել բանակցությունների գործընթացը, որոնք պետք է, որոնք դեռ արջևում իրենց զգացնել կտան Հայաստան ԵՄ բանակցություններում։ Thank you. Շնորհակալություն։ The importance of the framework agreement is that it will create a solid legal basis of relations. And in every Բայլատերալ երկկողմանի հարաբերության մեջ իրավական կուր ամուր հիմք է պետք։ Մենք քիչ թե շատ գիտենք ելակետը, սկզբնակետը, դա ԽՀԱԳ-ի տեքստն է, ասոցիացման համաձայնագրի, որը Հայաստանի Եվրոպական Միության միջև բանակցվեց։ Մենք հուսով ենք, որ հայկական կողմը լեր հուսով, որ քաղաքական մասը, այն մասը, որը վերաբերում է արժեքներին, մարտահրավերությանը և անկիրակայությանը, անվտանգությանը, ոլորտում համագործակցությանը, այդ մասը կընդունվի առանց փոփոխությունների։ Other aspects of the treaty, of the agreement, have to be adjusted. Պետք կլինի ճշգրտել, հատկապես առևտրին վերաբերող մասը։ Ասոցիացման համաձայնագրի հիմքում մոտարկման տրամաբանություններ դրված, Հայաստանի մոտարկվել է Եվրոպական Միությանը և Հայաստանի կողմից իր շուկաները Եվրոպական Միության համար բացել է և փոխադարձ։
այսօր նորի զողության պայմաններում դա հնարավոր չէ։ Սակայն մենք շարունակում ենք հուսալ, որ համաձայնագիրը կփառունակի մի շարք դրույթներ, որոնք կյուրացնեն եվրոպական ընկերությունների կողմից Հայաստանում ներդրումների կատարումը, որոնք կքաջալերեն եվրոպական գործարար հանրույթին, որպեսզի վերջինս Հայաստանի հետ առևտուր իրականացնի, և լիահույս ենք, որ համագործակցության այլ ուղությունները կնդրումվեն այնքանով, որքանով ասոցիացիան համաձայնագրից հնարավոր է դրանք վերցնել։ Դա հույսն է։ Սակայն, ինչպես ասում եմ, եկեք շրջանակային նոր համաձայնագիրը դիտարկենք որպես հատակը, ոչ թե որպես առաստաղը։ Համաձայնագիրը լինելու է հիմք, որի հիմա վրա մենք պիտի համագործակցության գործնական պրակտիկ ձևեր կերտենք, քաղաքական երկխոսություն, կոնկրետ համագործակցություն տարբեր ոլորտներում և բարենպաստ միջավայր ներդրումների և առևտրի համար։ Այսպիսով, դա պիտի լինի ելակետը, հղման կետը, ոչ թե մեր հնարավորությունների սահմանը, առավելագույն սահմանը։ Հայաստան եվրոպական արևմտյան քաղաքականության գործողությունների ծրագիրը ԵՊԱԿ-ի վերջին նախքան վերանայված այս քաղաքական եվրոպական արևմտյան քաղաքականության ներքո նոր գերակայությունների հստակեցումը 2016-ին արդյոք Հայաստանը փաստացի մնալու է առանց արևմտյան քաղաքականության այսպես կատարման հիմքի, ինչպես են կարգավորվելու հարաբերությունները, քանի որ գործողությունների ծրագիրը արդեն ավարտվել է 2015-ին։ In 2015, will there be a gap for Armenia? There will be no gap. As we progress on the negotiation on the framework, մշակել, նախագծել, հարուստ և կարուցողական օրակարգ, ինչպես բոլորը գիտեք, կարևորության վերանայված քաղաքականության հիմքում շատ կարևոր մի քանի սկզբունքներ են դրված, սկզբունքներից մեկը տարբերակումն է։ Դա նշանակում է, որ յուրաքանչյուր համագործակցային հարթակ Եվրոպական Միության և Դարձաշրջանի պետությունների միջև հիմքում պիտի ունենա ցանկացած գործընկեր պետության, յուրաքանչյուր գործընկեր պետության առանձնահատուկ կարիքները և առաջնահերթությունները։ Երկրորդ կարևոր սկզբունքը սեփական տիրոջ վերաբերմունքն է։ Իտալիայում անցյալի մենք հիմա ուզում ենք, որպեսզի շատ լիարժեքորեն, մանրամասնորեն ամեն ինչ քննարկենք մեր հայ գործընկերների հետ և հետեկանանք ինչն է իրենց հետաքրքրում, իմանանք ո՞ր արժեքներն են ամենակարևորը համագործակցության մեջ, սա դեռ արդյունք է։ Համագործակցությունը շարունակվում է, կոնտակտներ, շփումներ կան, քննարկումներ կան տարբեր մակարդակներում, տնտեսական համագործակցություն, համագործակցությունը, քաղաքական ուղղությամբ, քաղաքական ոլորտում անվտանգության ուղղությամբ և այլն։ Ինչպես ասացի, ներկայումս մենք կառուցողական փուլում ենք, մեր համագործակցության արդյունավետ արգասաբեր փուլում ենք և պետք է հետևողականորեն առաջարկենք։ Ճեղք բաց հատված չի լինի, չի մնա։ Կարող ասել, որ ուրել որ գնամ, ինչ հայ պաշտոնյայի էլ որ հանդիպեմ, վերևից կառավարության հետ, բոլորը հաստատում են, որ Հայաստանը պատրաստակամ է և ցանկանում է սերտ ու բայդրացիական հարաբերություններ ունենալ Եվրոպական Միության հետ։ Իսկ մենք դրան շատ ջորեն ենք վերաբերվում, լուրջ ենք ընկալում և հավատում ենք, որ այդ մթնոլորտով է, որ պետք է կարողանանք մեր հարաբերությունների նոր որակը ապահովել։ Շնորհակալություն, պարոն դեսպան։ Հանդեսպան, վերջերս հրապարակվել GSP Plus-ի այդ ընդհանրացված արտոնությունների համակարգի վերաբերյալ հաշվետվությունը, որը պարունակում էր մարդու իրանքների վերաբերյալ, ուրեմն Հայաստանի ստանձնած պարտականությունների հետ կապված լուրջ խնդիրներ էր այնտեղ արձանագրված։ Արդյոք տեսնում եք այնպիսի մեխանիզմ, պարոնդեսպան, որ երկամյա այս հաշվետվությունների համակարգը քաղաքացիական հասարակության համար ավելի դինամիկ գործիք դառնա իրանքների, մարդու իրանքների ոլորտում խախտումների արձանագրման առ
հարումով։ The president of Armenia on a number of occasions said Armenia wants to Հայաստանը ցանկանում է հարաբերություններ կառուցել եվրոպական միության հետ ընդհանուր արժեքների հիման վրա։ Դա շատ կարևոր հայտարարություն է։ Մենք շատ լրջորեն ենք այն ընկալում։ Եվ ուրեմն մենք ուզենք մեր հայ գործընկերների հետ քննարկել, թե ինչպես կարելի է խորացնել, ամրապնդել այդ ընդհանուր արժեքները Հայաստանի առօրյա կյանքում, պրակտիկայում։ Մենք ուզում ենք օգնել Հայաստանին, որպեսզի պետությունը, հասարակությունը արդիականացվեն և այդ արդիականացման գործընթացի լավագույն ուղին է այնպիսի կառուցակարգեր, ինստիտուտներ, օրենքներ և գործելակերպ մորթեգրելը, որոնք եվրոպական կլինեն։ And therefore, like you could see in the GSP plus report, նշում ենք, թե որ ոլորտներում են բացերը, թերությունները, որոնցունը, որ Հայաստանը, ինստիտուտները, կառավարությունը և քաղաքացական հասարակությունը պետք է ավելի մեծ ջանք գործադրեն։ Պետք է հետևեն Եվրոպայի լավագույն փորձին, Եվրոպական Միության լավագույն պրակտիկային։ With this in mind, we are now in the process of implementing human rights budget support. Հայաստանի ժողովուրդը, Հայաստան պետությունը, կարծապես կշահեն, եթե այդ հանձնարարականները, այդ քննադատական մեկնաբանությունները ի կատարացվեն։ GSP Plus-ի զեկույցում այլ հարցերի մասին է խոսվում։ The issues relating to non-discrimination, կտրականության բացառման մասին, the status of minorities, հոգամասնությունների կարգավիճակի մասին, կանանց տերի բարձրացումը, հասարակությունը և այլն, և այլն։ Օրակարգը բավական Հայաստանը կարող է ակնկալել մեր օժանդակությունը, Եվրոպական Միությունը չի փորձում ինչ-որ բան թելադրել Հայաստանին։ Ոչ, բնավ, մենք ընդամենը շատ լրջորեն ենք ընկալում նախագահի այն ուղերձը, որ ընդհանուր արժեքներն են մեր հարաբերությունների հիմքը։ Ահա այսպես է, որ GSP Plus-ի զեկույցը և մյուս զեկույցները, ԺՀՄԻ-ի զեկույցը և այլ զեկույցները պետք է հենց այսպես մեկնաբանել։ Եմ ու ժամանակ, ինչպես կետեք Հայաստանը կարող է GSP Plus-ի ռեժիմից օգտվել, մենք քաջալերում ենք դա, քաջալերում ենք, որ լավ օգտագործեք, ձեր արտահանումը խթանեք, Հայաստանի ապրանքները առաջ մղեք, Հայաստանը եվրոպական շուկա ազատորեն գործելու հնարավորություն ունի, ինչ այլոց։ Դա պահպանվում է հիմա, չնայած այն փաստին, որ Հայաստանը սուզեց ասոցացման ուղիով ընթանալ։ Որոշարումով Հայաստանը կարեսել չկրեց այն փաստի հետևանքով, որ ասոցացման համաձայնագիրը չի գործում, այնքան որ կնով Եվրոպական Միության շուկան բաց է մնում հայկական ապրանքների համար։ Հանդեսպան, դուք նշեցիք ԵԱԿ ԺՄԻԳ-ի զեկույցի մասին, ինչպես նաև արձանագրեցիք որոշակի խնդիրներ, ասելով, որ դրանք պետք է լուծվեն և տնային աշխատանք պետք է Հայաստանը կատարի այդ ուղղությամբ ընդրական համակարգի բարեփոխման։ Երբ խոսում եք, երբ բանակցում եք հայկական իշխանությունների հետ, նշում եք, բարձրաձայնում եք խնդիրների մասին, ինչպիսի արձագանք եք ստանում հայկական իշխանություններից, արդյոք այդ Եվրոպական Միության ներդրած թեկուզ գումարները համ արդու իրանքների ոլորդում բարեփոխումների համար ընդրական համակարգում, դատական համակարգում և այլ և այլ է, այսօնք դրանք համապատասխան արձագանք են գտնում հայկական իշխանությունների կողմից, խնդրեմ պարոն դեսպան։
We believe that elections 2017 will constitute a crucial moment for the future of Armenia. Առանցքային վճռորոշ պահ կլինեն Հայաստանի ապագայի համար. National elections. Կլինի առաջին համապետական ընտրությունը, որը կանցկացվի նոր համալսարան համակարգի համարակական կարգի հիմա վրա. Հայաստանը անցում է կատարում նախագահականից խորհրդարանական մոդելը, որը շարումով սա նախադեպ է նաև ստեղծելու։ Մենք հուսով ենք, որ դա լավ նախադեպ կլինի։ Ինչն է այստեղ կարևորվում մի կողմից սովորական շարքային քաղաքացիների վստահությունը ընտրական գործընթացի արդարության նկատմամբ democratic institutions. Եվ Հայաստանի ժողովրդավարական կառույցների լեգիտիմության նկատմամբ, իսկ մյուս կողմից Հայաստանի միջազգային հեղինակությունը, իմիջը, եթե ընտրությունները անցկացվում են այնպես, որ կասկածներ են զգում lack of confidence, ստացան կասկածներ, ապա ոչ այերը կարողանան սեփական պետական կառույցներին վստահել, հանրական գործընթացին վստահել, ոչ էլ Հայաստանի միջազգային հեղինակությունը, իմիջը կնպաստի, որպեսզի ավելի շատ ներդրումներ բերվեն, առևտուրը, արտաքին առևտուրը ավելանա եւ այլն։ Ուստի մենք ասում ենք հետեւյալը. Look carefully at the report of all. Ուշադիր դիտարկեք ժմիգի զեկույցը, որովհետև բոլոր թույլ կետերը, թերությունները այնտեղ մատնանշված են։ Եվ առաջին անգամը չէ, որ ժմիգը մատնացույց է անում այդ թերությունները։ When I talk with the authorities and ճանաչումների հետ եւ the opposition, ընդդիմությանը, I can see that the diagnosis of the problem, քննիչների ախտորոշումը, մեծ մասը ընդհանուր հայտարարի բերված է, որոնք են ընտրական գործընթացի ամենաթույլ կետերը։ Առաջին, ընտրացուցակ, ընտրողների ռեգիստրը, ԵԱԿ-ի զեկույցում հաստատվում է, որ դա Հայաստանի ընտրական գործընթացի թույլ կետն է, ընտրողների ռեգիստրը։ Երկրորդ թույլ կետը voting process on the ընտրական գործընթացն է, քվեարկության օրը, քվեարկի հաշվարկը եւ հյուսակավորումը կամ ամփոփումը։ Նույնը չէ՞, եթե դիտարկեք ԵԱԿ-ի զեկույցը, տեսնեք, որ դա այնտեղ հաստատված է, նշված է, հստակորեն ձևակերպված է այդ զեկույցում, որ ԺՄԿ-ի թիմը սեփական աչքերով տեսավ, թե որոշ քվեներ ինչպես զրոյացվեցին normal procedure. Սովորական կարգին հակառակ։ No votes in the presence of these observers. Nullified. Which means there was something really wrong. Դիտորդների աչքի առաջ, այսինքն մի բան սխալ է, եթե նույնիսկ դիտորդների ներկայությունը չի կանխում, չի կանխել վատ պրակտիկա։ We urge all political parties, ոչ ենք բոլոր քաղաքական կուսակցություններին, կառավարությանը, իշխան կուսակցությանը, իշխանամետ կուսակցություններին եւ ընդդիմությանը ներգրավվելու երկխոսության մեջ, ընդունելու ընտրական նոր գիրք ներառական գործընթացով եւ լրջորեն անդրադառնալ այս թույլ կետերին, այս դեֆիցիտներին, այս որ դերոցին մենք նկարագրվել են հստակորեն ԵԱԿ-ի կողմից, առանց դրանք հաղթահարելու միշտ կլինի կասկածի մթնոլորտ վստահության պակաս, հակասականություն եւ Հայաստանի միջազգային հեղինակության հեղինակությունը դրանից միշտ կտուժի։ Իսկ ես կարծում եմ, որ հայերը պիտի կարևորեն իրենց միջազգային հեղինակությունը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եթե հարցեր ունեք, կարող եք ուղղել ձեր հարցերը, հիմա դրա ժամանակն է, խնդրեմ վերցրեք, հետո փոխանցեք այս կողմ միկրոֆոնը, ներկայացեք եւ ուղղեք ձեր հարցը։ Ազատություն ռադիոկայան, պարոն դեսպան, շարունակելով ԵԱՀԿ ժմիկ զեկույցի թեման, ընդդիմության բնորոշման պարզ այն աննախադեպ է, քանի որ առաջին անգամ արևմուտքը չի լեգիտիմացրել կեղծված հանրաքվեն, ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը։
Եվ երկրորդ հարցը, կարող են արդյոք բանակցությունների վրա ազդեցություն ունենալ ազատազրկվածների խնդիրը, որոնք դարձել ընդդիմադիրների պնդմամբ քաղաքական հայացքների համար են հայտնվել բանտում, օրինակ շաբաթավերջին դատարանը դարձյալ քննելու է Գևորգ Սաֆարյանին ազատության հարցը միջնորդությունը գրավի դիմաց։ Առասարակ Եվրամիության պատվիրակությունը այս մասով ինչ մտահոգություններ ունի և ունի թե ոչ։ Thank you. Շնորհակալություն։ The first question concerning the results of the referendum. Հանրակրեի արդյունքին։ We understand that մեր հասկանալով the constitutional reform is in place. Բարեփոխումը ընդունված է։ Մենք նայում ենք հիմա ապագային։ We want Armenia to develop լավ օրենքներ ունենի։ To develop in particular good մասնավորապես ընտրական լավ օրենսգիրք։ Շաքի ժողովրդական հանրության այստեղ ներկայացնողների եվրոպական միության համար մասնավորապես ուստրական նոր օրենսգիրք կլինելու է լակմուսային տեստ, որի միջոցով մենք կպարզենք, թե ինչ ուղղությամբ են Հայաստանին տանելու սահմանադրական բարեփոխումները։ Ուստի մենք լի հույս ենք, ինչպես ասացի, որ ընդհանրական նոր օրենսգիրքը կլուծի բոլոր հերությունները, թույլ կետերը, որոնք գործընթացում կան, որ ԺՀՄԳ-ի հանձնարարականները ռեկոմենդացիաները շատ լրջորեն հաշվի առնվեն և որ ներպետական բոլոր քաղաքական ուժեր կարողանան միասին նստել և քննարկել և ընդունել ընդհանրական նոր օրենսգիրքը հաշվի առնելով տարբեր տեսակետները, փորձելով կոնսենսուս փոխհամաձայնություն ձևավորել։ Երկրորդ հարցը կապված հանրակրեի և ԺՀՄԳ-ի զեկույցի հետ, այնը որ անհրաժեշտ է քննել ընդհանրական գործընթացի խախտման վերաբերյալ բոլոր հայտարարությունները և հաղորդումները։ Զեկույցում դաստակորեն նշված է, զեկույցում այն համոզմունքն է հայտնված, որ այդ դեպքերը, դեպքերին պետք է շատ ջորեն վերաբերվել և սա մեր Հայաստանի իշխանության հետ օրակարգի մշտական կետերից է, որովհետև մենք հավատացած ենք, որ արատավոր պրակտիկայի պատասխանատուները պետք է պատասխանատվության ենթարկվեն և Հայաստանի հեղինակությունը և ապագա ընտրությունների հանդեպ վստահությունը մեծապես կախված է նրանից, թե այդ արատավոր պրակտիկան անկանոնությունները, խախտումները ինչպիսի արձագանք կստանան։ Հուսով ենք, որ այս գործընթացը կշարունակվի։ Մենք համարում ենք, որ այն շարունակվում է և հեռու է վերջնական հասնելուց։ Երրորդ տարը, որը շատ կարևոր է Եվրոպական Միության համար, ընտրական հանձնաժողովների և բոլոր ընտրական մարմինների արդյունավետությունն է և արտարությունը։ Այս ուշադրությունը հրավիրում ԺՀՄԳ-ի զեկույցում գրվածին, Հայաստանին անհրաժեշտ է են ընտրական այնպիսի մարմիններ և հանձնաժողովներ, որոնց նկատմամբ բոլոր հայերը կունենան առավելագույն վստահություն։ Հայաստանին պետք են բողոքարկման լավ ընթացակարգեր, Հայաստանին անհրաժեշտ են բոլոր օրենքները քննելու մեխանիզմներ, արատավոր պրակտիկայի մասին բոլոր հայտարությունները, հաղորդումները քննելու մեխանիզմներ։ Սա շատ կարևոր է, կարևոր է նաև մեզ համար։ Մենք հավատացած ենք, որ Հայաստանը պատրաստվելով հաջորդ ընտրություններին, նախտեղական հետև համապետական, որ այս տարերը հաշվի կառնել։ Հաշառնով ձեր խոսքում առաջացած այլ հարցերը, Armenia is a member of the Council of Europe and of the OSCE, and there are clear standards concerning the operation of the judiciary, concerning the conditions, concerning the child detention, etc. It's not good if renowned
Միջազգային հերինակավոր կազմակերպությունները, հայտնի ՀԿ-ները, ինչպիսին է օրինակ Human Rights Watch-ը, համոզմունք ունեն, որ անհրաժեշտ է հրապարակային հայտարարություն անել Հայաստանի զարգացումների վերաբերյալ այս կամ այն անձի ձերբակալության վերաբերյալ։ The purpose of developing good image of Armenia. Չի նպաստում Հայաստանի լավ իմիջի ձևավորման գործընթացին Եվրոպայում կամ միջազգային հարթակներում։ We have trust in the workings of the international legal procedures. Միջազգային իրավական ընդհանրակարգերի եւ մեխանիզմների գործունեության նկատմամբ հստակ չափորոշիչներ, որոնց Հայաստանը պիտի հետևի։ Մենք դա մենք կոչ անել։ I myself, I can't tell myself, Microphone, please. The time horizon is ժամանակային հորիզոնը շատ մոտ է։ Quite soon. Շատ շուտով։ I don't want use this occasion. Չեմ ուզում այս առիթով հայտարարել այդ ժամկետը, որովհետև իմ պատասխանատվության խնդիրը չէ դա։ Ընդհանուր կարող եմ ասել, որ մենք այդ այցը պատրաստում ենք, նախապատրաստում ենք այս աշխատանքի հետ միասին, ինչպես գիտեք, 3 աշխատանքային ճաշ ունեցանք արտգործ նախարարի հետ, և դա աշխատանքային ճաշի ընդ առաջին կետն էր Եվրամիության դեսպանների հետ, որովհետև այս այցը կարևոր է։ Մենք կարծում ենք այս գործընթացը զարկ կտա, խթան կտա մեր հարաբերություններին, և երկու կողմերը համակարծիք են, և դա կլինի շատ մոտ ապագայում։ Any further questions, dear journalists? Կայացեք եւ ուղեք ձեր հարցը։ Միացրեք։ Ինչ է վերջին։ Ես Բուկալի, պարոն դեսպան, հետաքրքիր է, հա, դուք լայն համագործակցության շրջանակ եք գծում, սակայն արդեն իսկ Հայաստանը մեկ անգամ տապալել է Եվրոմիության հետ համագործակցությունը, այն զեկույցներն էլ ցույց են տվել, որ համագործակցության տապալումից հետո Հայաստանի Հանրապետություն բունքների տեսակ ոչ դատական համակարգում, ոչ ընտրությունների առումով, հա, որևէ առաջընթաց չի գրանցել, դա փաստում են Եվրոմիության մի շարք զեկույցները։ Իսկապես լիահույս եք, որ այս անգամ Հայաստան և Եվրամիություն հարաբերությունները չեն տապալվելու, քանի որ նախկինում էլ 5 տարի շարունակ գրեթե խոսվում էր ԵՄ Հայաստան հարաբերությունների մասին, սակայն արդյունքում ոչինչ չեղավ։ Շնորհակալություն։ Thank you for your question. I am optimistic about the benefits of the cooperation between the European Union and Armenia. I think that the European Union can really make a positive change for Armenia and for ordinary Armenians in particular. Հայաստանի համար, Հայաստանի շարքերի համար, եթե ասենք, ապա միասթափության, դառնության զգացումը, որը առաջացավ վերջին ժամանակում, it is
engagement. Ես կարծում եմ, ես համապատասխան եմ, որ միասին աշխատելով է, որ եվրոպական միությունը կարող է օգնել առաջարկելու իր արժեքները և օգնել Հայաստանին արդիականացնելու երկիրը և օգնել հայասարակությանը արդիականացնելու կառուցակարգերը, ինստիտուտները։ Այո։ Մեր այստեղ ներգրավումը, աշխատանքային ներգրավումը շատ լայն է, ինչպես կաչ գիտեք, չնայած արված որոշ մեկնաբանություններին, ասոցիացման համաձայնագրի տապալումը չազդեց մեր համագործակցության ծրագրերի վրա, ընդհակառակը մենք համագործակցեցինք մեր համագործակցության աջակցության ծավալը Հայաստանը, չնայած կամի հեճուկս ասոցիացման համաձայնագրի տապալումը, Հայաստանը 50 միլիոն եվրո է ստանում Եվրոպական Միությունից ամեն տարի համագործակցության զարգացման համար։ Դա բավական մեր գումար է, եթե համամասնեք ոյնակ Հայաստանին, Հայաստան արդեն ասոցիացման ուղիով է ընթանում, Հայաստանից էլ ավելի մեծ է, որպես պետություն, Հայաստանը ստանում է 100 միլիոն, Հայաստանը երկրորդն է հարևանության պետությունների ցանկում մեկ շնչին բաժին ընկնող զարգացման ծրագրերի օժանդակության ծավալի առումով։ Մենք հավատացած ենք, որ աջակցությունը իմաստավորված է, որոնք են առաջնությունները դուք գիտեք, օրինակ այս տարի հատկապես մենք ուզում ենք օգնել հայաստանյան փոքր և միջին ձեռնարկությունների, որպեսզի դեռ ավելի զարգանա։ Մենք հավատացած ենք, որ հայկական տնտեսությունը պետք է հիմնված լինի փոքր և միջին ձեռնարկությունների եռանդի և գործունեության վրա։ Մենք կունենանք ծրագիր, որը ուղված կլինի իրավական դաշտը կատարելագործելու, մենք նաև կունենանք ծրագիր, որը կօգնի հատկապես երիտասարդ հայերին, ովքեր բիզնես կառավարել, որպեսզի դրանք ստանան ֆինանսներ։ Եվ ակնկալում ենք այս իմաստով Հայաստանի կառավարության համագործակցությունը։ Մյուս հարցը, մենք ուզում ենք Երևանից դուրս լինել, մենք նկատում ենք զարգացման տարբերությունը, ինչքան մեծ է Երևանի և մարզերի միջև, ինչպես գիտեք, մենք մի գործիք ենք կիրառում, որն օժանդակում է գյուղատնտեսության, մենք 30 միլիոն եվրոյի ներդրումներ ենք կատարելու ԵՄՊԱ ծրագրի միջոցով, որը կօգնի հայաստանյան ֆերմերներին, որպեսզի լավագույն փորձը, գյուղատնտեսական լավագույն տեխնոլոգիաները կիրառեն։ Մյուս խնդիրը, աշխատաշուկան, աշխատատեղերը։ Այո, մենք հակված ենք, որ գործազերկության ցուցանիշն այսքան բարձր է Հայաստանում, և մենք ուզում ենք համագործակցությամբ օգնել մեր կողմից, օգնել Հայաստանին լուծելու այս խնդիրը։ Մենք մեծ ծրագիր ենք մեկնարկում ավելի լավ աշխատանքի համար, ավելի լավ որակավորում, հիմնականում այն նախատեսված է մարզաբնակներին։ Մենք ուզում ենք մասնագիտական միջին մասնագիտական գործունեությունը կատարելագործել գյուղատնտեսության ոլորտում, և ուզում ենք օգնել, որպեսզի աշխատաշուկայի պահանջարկը համապատասխանի կրթական գործընթացին, համապատասխանեցվեն կրթական գործընթացի և աշխատաշուկայի պահանջարկը։ Եվրոպական գործունը օգնում Հայաստանին նաև հետակառուցվածքի խոշոր ծրագրերում, մասնավորապես հիմա դեպի հյուսիս, դեպի հարավ ճանապարհները, ցամաքային ճանապարհները, էներգամիացումները և այլ կարևոր ծրագրերը, մենք հավատացած ենք, որ կարող են շահեկան լինել Հայաստանի համար։ Ես կարողում մեր դերը օժանդակողի դեր է, առաջ տանողը, իրականացնողը Հայաստանի կառավարությունն է, ակնկալում ենք և հուսով ենք, որ Հայաստանի կառավարությունը ճիշտ քաղաքականություններ իրականացնելով առաջ կտանի գործընթացը, Հայաստանի կառավարությունը և այս ժողովուրդը կարող են միս կապել Եվրոպական Միությանին, և ակնկալել Եվրոպական Միության ֆինանսական օժանդակությունը, քաղաքական գումարները, մասնագիտական տեխնիկական փորձը և աջակցությունը, և քաղաքական օժանդակությունը, ինչպես ասացի ամենասկզբում,
Through engagement. Միասին աշխատելով ներգրավված լինելով եվրոպականության ուզում է օգնել կայունացմանը և արդիականացմանը ներգրավված աշխատելով և հեշտ չի լինի մեզ այդ մտքից հետ պահել։ Thank you, Mr. Ambassador. Any further questions, dear colleagues? If not, then հայաստան-եվրամիություն հարաբերությունների ես ինչքան հասկանում եմ, այս այստեղ աշխարհակահաղական կոմպոնենտն է հայաստան-եվրոպական միության հարաբերությունների ուրեմն գործընկեր շոշափում, արդյոք եւ մենք գիտենք, որ այդ աշխարհակահաղական կոմպոնենտը առկա է եւ այն նաեւ հանդիսաց խթան, այսպես ասած, հանդիսացա, որպեսզի Հայաստանը 2013-ին համապատասխան որոշում կայացնի, արդյոք այդ նոր իրողությունները հաշվի առնված են հայաստան-ԵՄ հարաբերություններում եւ հնարավոր է այս հարաբերությունները հասցնել իր տրամաբանական ավարտին, նկատի ունեմ ստորագրելուն համապատասխան ուրեմն համաձայնագիրը առանց ինչ որ կերպ էլի չակերտավոր վնասելու Ռուսաստանի շահերը տարածաշրջանում, որովհետեւ մենք գիտենք, որ երբ այդ շահերին ինչ որ չափով սպառնալիք է, այնպես ինչպես Ռուսաստանում են դա հասկանում, սպառնալիք է ձևավորվում, հələ տեղի ունենում համապատասխան ռեակցիան, իսկ այդ ռեակցիան, ինչպես գիտենք, Հայաստանում չեն կարող հանդեսել։ Thank you. Շնորհակալություն։ The European Union respects Armenia's security choices. We respect the security factor of Armenia is very important. It is a priority. And sometimes security considerations are more important than modernization considerations. The European Union does not play geopolitics. And we believe that a country like Armenia in this geographic and security situation should be interested in having as many friends as possible. It's good to have reliable friends, one, two, three, but it doesn't harm if you have many friends. And Armenia should be interested in having as many friends as possible. And the European Union is coming here as a friend. There is no hidden agenda in our policy towards Armenia. We believe, and here we share the basic premise very frequently expressed by the president of Armenia, even in my meetings with him, that Armenia is part of the European culture, is part of the European civilization, is one of the cradles of the European civilization. Armenia is an organic part of Europe. And Armenians, in particular young Armenians, feel like that. You feel European. You want to live the European way of life. And therefore, your link to Europe is quite natural. And the European Union takes it very seriously, because Armenia is part of the neighborhood. The European Union wants to have good relations in the neighborhood. The European Union wants to have stable, modern, prosperous societies in the neighborhood. And the new revised neighborhood policy is very clear about it. The European Union doesn't want to build a wall. The European Union doesn't want to protect itself from the neighborhood. The European Union wants to have an organic relationship with the neighborhood, in particular with countries like Armenia, which are so organically linked to our understanding of the European values. Armenia being the first Christian state in history, Armenia being the crossroads of cultures, very old civilization, which contributed so much in many ways. Culture, literature, music, you name it. So, come on, seize the opportunity. Ինչը, մնում, առիթը, օգտագործեք. Շնորհակալություն, պարոն Դեսպան. Thank you, Mr. Ambassador.
մնում էս ամբողջ մեսիջը տեղացնի համապատասխան վայրեր եւ ընդդեմ չլինեն համապատասխան ռեակցիաներ։ Պարոն դեսպան, հարցը հետեւյալն է, դուք շատ եք կարևորում 2017 թվականի ընտրությունները, նշում եք, որ դրանք շատ կարևոր են, որովհետև արդեն Հայաստան անցում է կատարում պարլամենտական համակարգի եւ նոր ձևավորվի համակարգի, ուրեմն այսպես ասած, հիմքն է դրվելու այդտեղից։ Ամեն դեպքում մենք լրագրողներս ունենք հիմնավոր կասկածներ, որ այդ ընտրություններին հնարավոր է կրկնվի այն, ինչ եղել է բազմակի անգամներ, որովհետև Հայաստանի ընտրությունների ընտրական համակարգի պատմությունն է դա մեզ թելադրում եւ ստիպում է, որ այդ կասկածները ունենանք։ Եթե ամեն դեպքում ձեր հույսերը, որ դուք նշում եք Եվրոպական միությունը չարթարանան ընտրական համակարգի հետ, մարդու իրավունքների առումով այդ ընտրություններին, ես գիտեմ, որ մի քիչ առաջ գնալ եւ մեկ տարի հետո ինչ որ կանխատեսումներ անել այդքան էլ լավ գործ չի, բայց ամեն դեպքում եթե չարթարանան, այդ ամեն ինչպես կազդի Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների վրա։ Thank you. I am optimist by nature. Yes, but I hope that Armenia will be progressing the right way. Of course, I am aware of the setbacks. And, some of you have referred to some reports, perceptions, and even rankings. And it is true that in recent years, Armenia has backtracked, has slipped down on some of the ratings. Corruption is very important issue for Armenia. You know very well, 2015, Armenia lost 2 points on corruption perception index by Transparency International. Transparency International from 94 to 95. Some people say that it's still not so bad because according to this ranking, Armenia is still Eurasian տնտեսական միության կազմում, բայց միևնույն ժամանակ Հայաստանը գնում է վերև, Հայաստանը 48-րդ տեղում է 50-ից։ Եվ դիտարկվում է որպես օրինակելի կորուպցիայի դեմ պայքարում։ Ես մի օրինակ Freedom House առաջին անգամ անկախությունից ի վեր, Հայաստանի անկախությունից ի վեր, որոշեց Հայաստանի մամուլը դիտարկել ձեզ, այսինքն դիտարկել ոչ ազատ առաջին անգամ։ Կարող եք ասել, այո, լավ, իրենք օբյեկտիվ չեն կարող կախակալ վերաբերմունք ունենալ, բայց իրենք որ ասում են դուք ազատ չեք, դա չի նշանակում, որ դուք կախված եք պետությունից միայն, դա Հայաստանի իմիջի համար լավ է, ոչ երկրի։ Կան մի քանի ինդիկատորներ, որոնցով Հայաստանը ավելի վատ վիճակում է վերջին տարիների ընթացքում, քան նախկինում։ Իհարկե, այս ռեյտինգները սոշակի հերվից նայենք այս ռեյտինգներին, բայց իմիջի համար դրական չեն։ Բայց կարծում եմ, որ Հայաստանի համար այլ ընտրանք չկա, այլ այս քան այդ մեկնաբանությունները լուրջ ընդունելն է, որովհետև դրանք դեր են խաղալու։ Մեծ մարտահրավերներ, մեծ ռազմավարական մարտահրավեր կա։ Whether we can sustain the concept of a single, undivided Europe. Միասնական համաժան Եվրոպան 90-ական թվականի հարցերով նախատեսած կարող են կապահովել, թե ոչ։ Ճեղքվածքներ, արևմտյան ժողովրդական արժեքների և աշխարհագրական Եվրոպայի մեջ կազմող մի քանի այլ երկրների պրակտիկայի միջև։ Ես հուսով եմ, որ Հայաստանը պատմության ճիշտ կողմում կլինի, Հայաստանը Եվրոպայի ավելի լավ մասում կլինի։ Տարբեր պատճառներով, հիմնականում ձեր մշակութային ինքնությունից ելնելով և ելնելով նրանից, որ սփյուռքի միջոցով դուք սերկապեր ունեք արևմուտքի հետ, բայց համաձայն եմ, որ
ապագան շատ բաց է։ Ես ինքս լավատես եմ։ Ես հավատում եմ Եվրոպայի միության ակտիվիստական քաղաքականությանը, այնը որ Եվրամիությունը կշարունակի աշխատել սերտորեն Հայաստանի հետ, բայց ընտրությունը կատարվում է Հայաստանի ժողովրդի կողմից, Հայաստանը սուվերեն պետություն է և որը մեկը չի կարող Հայաստանի համար նախանշել իր ապագան։ Մենք դիտարկելու ենք, դիտելու ենք, աջակցելու ենք, մեծ ընտրությունը ձերն է, մեծ հուսով եմ, որ Հայաստանը ճիշտ ուղղությամբ կշարժվի։ Սա մի բան է, որին ես հավատում եմ, ես անկեղծ եմ, և միշտ կարող եք մեր վրա հույս դնել, իմ վրա կարող եք հույս դնել, քանի ես դեռ այստեղ եմ, մեզանից օգտվեք, մեր գումարները, մեր էքսպերտիզան, մեր քաղաքական աջակցությունը օգտագործեք։ Thank you, Ambassador. You talked about corruption, human rights, media freedom. Of course, there is an anti-corruption council that was established in Armenia that is made up of people who are millionaires in dollars, even according to their own declaration of income. How do you think government officials who have millions will fight against corruption? Thank you. I am aware that there are people convinced that Armenia should make a breakthrough in the fight against corruption. And these people work in the government, these people are in the opposition. Կառավարությունում այս մարտի կնդիմության մեջ են։ Մի քանի օր առաջ ես մասնակցել եմ մի կոնֆերանսի, որ կազմակերպել էր Բարձրաստիճան Պաշտոնյանի հանձնաժողովը, և այդ հանձնաժողովը շատ հետաքրքիր գաղափարներ ունի, այդ թվում ինչպես ընդլայնել հաշվետվությունների քանակը և տեսակը, այսինքն որպեսզի հայտարարագրվի ոչ միայն եկամուտը, այլ նաև գույքը, այսինքն առկա պետական մարմիններում կան լավ գաղափարներ, և ես այցելեցի Նախարար Հարությունյանին, մենք շատ արդյունավետ ենք, որոշ գաղափարներ քննարկեցինք, որոնք արդեն իսկ իրականացվում են գործերի պայքարում, լավ գաղափարներ կան, շատ լավ գաղափարներ կան ընդգրկության մեջ, վերջերս տեսել եմ գաղափարների փաթեթ, որը պատրաստվել է Լուսավոր Հայաստան կուսակցության կողմից, problem I know the issue of fight against corruption and national consensus. The corruption and paikari tema issues as going consensus devavarenk. Հայաստանը consensus-ը անհրաժեշտ corruption and paikarum. Նմանատիպ consensus որը գոյություն ունի, ասենք Լեռնային Ղարաբաղի կամ ցեղասպանության խնդիրների շուրջ. Because corruption is something that will hamper your development. Որը հանգարել է ձեր զարգացմանը. Եվ այդ ազգային consensus-ը վերևից մինչև առօրյա կյանք, ինչպես նարայք լավ կալավոց այլ երկրներով Հայաստանը սիպած չէ նորից հեծանից որինել։ Ես կողմնակից չեմ շատ կտրուկ միջոցների, մենք ես կարարության անդամների համաձայնել ենք, որ Հայաստանը կարիք չկա, որ հետևի Վրաստանի շատ ռադիկալ օրինակին, որ Վրաստանում որոնք դատավոր էին, որոնք ոստիկանային աշխատանքից ազատեցին մեկ օրվա ընթացքում, ես հասկանում եմ, որ սա Հայաստանի համար լուծում չէ, բայց կան այլ օրինակներ, որ Հայաստանը կարող է հետևել, ընդամենը քաղաքական կամքի խնդիրը, քաղաքական որոշման խնդիրը, որ այս իրավիճակը պայքարի մեջ վատ է, որ առանց այդ խնդիրը լուծելու մենք չենք կարող modernization. I'm encouraging it.
հրախուսում եմ այս մոտեցումը, հրախուսում եմ ԵԵԿ-ը, կառավարությունները, չանցունները, ԵԵԿ-ը, հրախուսում եմ բոլոր մասնագիտական խմբերին, ամբողջ հասարակությանը։ Հայաստանը եզակի չէ այն առումով, որ կոռուպցիա գոյություն ունի բոլոր երկրներում, որոշ դեպքերում կոռուպցիան ավելի քիչ է, որոշ դեպքերում ավելի շատ է, բայց կոռուպցիա գոյություն ունի ամենտեղ։ Անցումային երկրների փորձ ասենք Լեհաստան, Ռումինիա, Լիտվա, ցույց է տալիս, որ առանց դեմ պայքարելու շատ էներգիա և հնարավորություն կորցնեք։ Մենք պատրաստենք օգնել ոչ միայն Եվրամիությունը, այլ դոնորները, Միացյալ Նահանգները, պատրաստենք ձեզ աջակցել, բայց իհարկե ֆունդամենտալ քաղաքական որոշումը պետք է կայացվի Հայաստանի կողմից, Հայաստանի իշխանությունների և Հայաստանի հասարակության կողմից։ Դե միայն իշխանությունների գործը չէ սա, հասարակությունը պետք է միանա այդ ջանքերին, հասարակությունը չպետք է հանդուրժի այդ փոքր մասշտաբի կորուպցիան առօրյա կյանքում, ինչը իվերջո բարձրացնում է մեր մոտեցումը, հրացեք առայդ, ազգային կոնսենսուս ձևավորեք, քաղաքական որոշում կայացրեք, արեք, սկզբի համար, կայլի արշավներ ամերպիլոտային ծրագրեր, վարմիներում կոռուպցիայի գործերի նկատմամբ ծստություն, պետք է ուղղակի անել, Շնորհակալ եմ, եթե հարգելի գործընկերներ հարցեր չունեք, ապա մենք մոտենում ենք մեր ասուլիսի ավարտին։ Շնորհակալ ենք ձեզ ներկա գտնվելու համար և ներկայացնելու Հայաստան-Եվրոպական միություն բանակցությունների այսպես օրակարգը, նոր հարաբերությունների մասին տեղեկատվություն մեզ տրամադրելու համար, և այսօրվա մեր ասուլիսը իրականություն դարձավ պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակի և հանրային լրագրության ակումբի հետ համատեղ, և մենք Հայաստան-Եվրոպական միության պատրիարքության ղեկավար, արտակարգ և լիազոր դեսպան Պյոտր Սվիտալսկիի հետ քննարկեցինք Հայաստան ԵՄ բանակցությունների նոր օրակարգը, նոր փուլը, խնդիրներ և հեռանկարներ թեման։ Շնորհակալ ենք ձեզ ներկա գտնվելու համար։ Հաջողություն, միջնոր հանդիպում։ Thank you so much. Till the next time, you are always welcome. Արդեն